ինչպես էին հարսանիք կազմակերպում Վանի թագավորությունում։ Ուրարտական գոտիներին պատկերված որոշ տեսարաններ կարող են առնչվել հարսանեկան արարողության կամ դրա հետ կապվող ծեսերին։ Այսպես, ուրարտական գոտիներից մեկի դրվագաշարում պատկերված են երկու կանայք, որոնք վերմակով ծածկում են մահիճը։ Նույն գոտու մեկ այլ դրվագում կարելի է տեսնել իր հագուստով առանձնացող մի կնոջ պատկեր, որի գլխավերևում երկու այլ կանայք կարծես թե քող են պահում։ Վերջինս կարող է լինել հենց հարսնացուն։ Շատ հավանական է, որ նշված դրվագում ներկայացված է ամուսնության ծեսի փուլերից մեկը, այն է հարսնացուին ամուսնությանը նախապատրաստման և ամուսնական մահիճը զարդարման ծեսերը։ Հետաքրքիր է, որ գոտու վրա պատկերված են նաև երաժիշտներ և աճպարար, ինչը կարող էր կապված լինել ամուսնության ծեսի ժամանակ կատարվող երաժշտության և ծիսական խաղերի հետ։ Ուրարտական մեկ այլ գոտու դրվագազարդ հորինվածքում առանձնանում է դափ նվագող երաժիշտի հետևից տարվող փակ ծածկով երկանիվ կառքի պատկերը։ Ըստ ուրարտագետ Երվանդ Գրեկյանի, չի բացառվում, որ այս գոտու դրվագում պատկերված լինի հարսանյաց կառք ու կառքով տարվող հարսանյաց օժիտ կամ հարսանյաց կառք տանելու տեսարանը։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբա բանկ։